Գիրք ժողովող, գլուխ առաջին։ Կյանքն անիմաստ է։ Դավթի որդու, Երուսաղեմում Իսրայելի թագավոր ժողովողի խոսքերը։ Ունայնություն, ունայնությանց, ասաց ժողովողը։ Ունայնություն, ունայնությանց, ամեն ինչ ունայն է։ Ինչ հոգուտ ունի մարդ իր ողջ չարչարանքից, որ տանջվում է արեգակի ներքո։ Սերունդ է գնում, սերունդ է գալիս, բայց երկիրը մնում է հավերժ։ Արեգակը ծագում, արեգակը մայր է մտնում և վերադառնում է իր տեղը, որտեղից ծագել է։ Հողմը ելնում է դեպի հարավ և դառնում է դեպի հյուսիս։ Պտտվելով պտտվում, փչում է հողմը և վերադառնում նորից իր շրջապտույտին։ Բոլոր գետերը գնում են դեպի ծով, բայց ծովը չի լցվում, և նորից գետերը վերադառնում են այնտեղ, որտեղով հոսել են։ Ամեն ինչ ջանք ու տքնանքով է լինում, և չի կարող մարդ այն պատմել, աչքը տեսնելով չի հագենում և ականջը լսելով չի լցվում։ Այն ինչ եղել է, նույնն էլ պիտի լինի, և այն ինչ կատարվել է, նույնն էլ պիտի կատարվի։ Եվ ոչ մի նոր բան չկա արեգակի ներքո, որովհետև ոչ ոք չի կարող ասել, ահա սա նոր է, քանի որ դա եղել է վաղուց, հավիտենապես մեզնից առաջ եղածների մեջ։ Նախկինների հիշատակը չկա, չի լինելու նաև դրանցից հետո գալիքների հիշատակը ամենավերջում եկողների մեջ։ Փիլիսոփայի փորձառությունը։ Ես ժողովողս Իսրայելի թագավոր եղա Երուսաղեմում և սիրտս տվի իմաստությամբ քննելու և խորհելու այն ամենի մասին, ինչ եղել է արեգակի ներքո։ Աստված դաժան զբաղմունք է տվել մարդու որդիներին, որ զբաղվեն արեգակի ներքո։ Ես տեսա այն բոլոր գործերը, որ կատարվել են արեգակի ներքո, և ահա ամեն ինչ ունայնություն է և հոգու տանջանք։ Ծուռն ուղղել չի լինի, և չեղածը հաշվել։ Սրտիս մեջ ինքս ինձ ասացի, թե ահա ես ավելի մեծ եղա, քան բոլոր նրանք, որ ինձնից առաջ եղել են Երուսաղեմում։ Եվ ես իմ սիրտը տվի ճանաչելու իմաստությունն ու գիտությունը և ավելի շատ իմաստություն ստացա, քան բոլոր նրանք, որ ինձնից առաջ եղել են Երուսաղեմում։ Իմ սիրտը ճանաչեց բազում իմաստություն և գիտություն, առակներ և խորհուրդներ։ Ես հասկացա, սակայն, որ դա ևս հոգու տանջանք է, քանզի շատ իմաստության մեջ շատ գիտություն կա, և իր գիտությունն ավելացնողը իր ցավն է ավելացնում։ Գիրք ժողովող, գլուխ երկրորդ։ Սրտիս մեջ ասացի, արի քեզ փորձեմ նաև վայելքի տալով, տեսնեմ ինչ ես դու բարիքների մեջ, և ահա դա էլ ունայնություն է։ Տեսա, որ ծիծաղը հիմար բան է, և ուրախությունը անօգուտ։ Եվ ես խորհեցի, որ սիրտը զվարթացնեմ, ինչպես գինին զվարթացնում է մարմինս, և ես ինձ հաճույքի տվի։ Սիրտս սակայն իմաստությամբ առաջնորդեց ինձ մինչև, որ տեսնեի, թե որն է բարի մարդու որդիների համար, որպեսզի նրանք այն անեն արեգակի ներքո իրենց պարգևված կյանքի օրերին։ Ես շատ գործերի ձեռնամուխ եղա, ինձ համար ապարանքներ շինեցի, ինձ համար այգիներ տնկեցի, ինձ համար պարտեզներ և ծաղկանոցներ շինեցի և ամեն տեսակ պտղաբեր ծառեր տնկեցի նրանց մեջ։ Ջրավազաններ շինեցի ինձ համար, որ ջրերը ոռոգեն մայրիների խիտ անտառները։ Ծառաներ և աղախիններ ունեցա, և նրանք անդոցիներ ունեցան ինձ համար, և ավելի շատ նախիրներ ու հոտեր ունեցա, քան բոլոր նրանք, որ եղել են ինձնից առաջ Երուսաղեմում։ Ինձ համար արծաթ ու ոսկի կուտակեցի, և թագավորներից ու գավառներից մեծ գանձեր դիզեցի։ Գուսաններ և երգիչներ ու երգչուհիներ ունեցա, և մարդու որդու համար ամեն մեղքություն։
Տղամարդ և կին մատակարարներ բերեցի ինձ համար, և ես ավելի մեծ եղա, քան բոլոր նրանք, որ ինձնից առաջ եղել են Երուսաղեմում, և ավելացավ նաև իմ իմաստությունը։ Ինչ որ աչքս ուզեց, ինձ չզրկեցի դրանից, և ոչ մի ուրախության համար սրտիս վրա արգելք չդրի։ Իմ սիրտն ուրախ եղավ, որովհետև վայելեց իմ աշխատանքի պտուղները, և դա էլ իմ բաժինը եղավ իմ բոլոր վաստակներից։ Ես նայեցի իմ ձեռքերի արած բոլոր գործերին և դրանք անելու համար իմ քաշած չարչարանքներին, և ահա ամեն ինչ ունայնություն է և հոգու տանջանք, և ոչ մի օգուտ չկա արեգակի ներքո։ Ես դարձա տեսնելու իմաստությունը, նաև հիմարությունն ու անմտությունը, թե այն որ մարդն է, որ իր գործն անելիս միշտ հետևում է իմաստության։ Ես տեսա, որ իմաստությունն ավելի օգտակար է անմտությունից, ինչպես լույսը խավարից։ Իմաստունի աչքերն իր գլխի մեջ են, իսկ անմիտը գնում է խավարի միջով, բայց ես հասկացա, որ նրանց բոլորին միևնույն դիպվածն է սպասում։ Եվ սրտիս մեջ ասացի. եթե նույն դիպվածն է պատահելու ինչպես անզգամին, այնպես էլ ինձ, էլ ինչու ես ավելի իմաստուն դարձա։ Եվ մեկ անգամ ևս ասացի սրտիս մեջ, թե սա նույնպես ունայնություն է, քանի որ անմիտն է ավելորդ խոսում, որովհետև թե հիմարի և թե իմաստունի համար հավիտենական հիշատակ չկա, արդարև գալիք օրերին մատուցվելու է ամեն բան, և իմաստունը ևս պիտի մեռնի, ինչպես հիմարը։ Ես ատեցի իմ կյանքը, որովհետև ինձ համար չար էին այն գործերը, որ կատարվել են արեգակի ներքո, քանի որ ամեն ինչ ունայնություն է և հոգու տանջանք։ Ես ատեցի իմ ամբողջ վաստակը, որ արել էի արեգակի տակ, քանի որ ես այն թողնելու եմ մի մարդու, որ գալու է ինձնից հետո։ Եվ ով գիտե, իմաստուն է լինելու նա, թե հիմար, կամ տիրելու է արդյոք իմ բոլոր վաստակին, որ ես վաստակեցի, և որի շնորհիվ էլ իմաստուն դարձա արեգակի ներքո, սակայն սա ևս ունայնություն է։ Ի սրտե ես հրաժարվեցի իմ բոլոր վաստակներից, որ վաստակեցի արեգակի ներքո, որովհետև մարդ կա, որի վաստակը իմաստությամբ, գիտությամբ և առաքինությամբ է լինում։ Մարդ էլ կա, որ ոչինչ չի արել, բայց այդ վաստակը բաժին է ընկնում նրան։ Սակայն սա ևս ունայնություն է և մեծ չարիք։ Ուստի ինչ է մնում մարդուս իր բոլոր չարչարանքից և սրտի տանջանքից, որ ջանք է թափել արեգակի ներքո, որովհետև նրա բոլոր օրերը ցավերով են լի և հաճույքը տրտմությամբ, և գիշերն էլ նրա սիրտը չի ննջում, սակայն սա ևս ունայնություն է։ Մարդուս համար չկա ուրիշ լավ բան, բացի ուտելուց, խմելուց և իր վաստակով իր հոգուն հաճույք պատճառելուց։ Բայց ես տեսա, որ այդ ևս լինում է Աստծուց, քանզի ով կարող է ուտել և խմել առանց նրա։ Աստված իմաստությունը, գիտությունը և ուրախությունը տալիս է այն մարդուն, որը հաճելի է իր առջև, իսկ մեղավորին տալիս է հավաքելու և դիզելու հոգս, որպեսզի նա ձեռք բերածը տա այն մարդուն, որը հաճելի է Աստծու առջև։ Բայց սա ևս ունայնություն է և հոգու տանջանք։ Գիրք Ժողովող, գլուխ 3։ Ամեն բան իր ժամանակն ունի։ Ամեն բանի ժամանակը կա, և աշխարհում ամեն գործ ունի իր ժամանակը, ծնվելու ժամանակը և մեռնելու ժամանակը, տնկելու ժամանակը և տնկածը հանելու ժամանակը, սպանելու ժամանակը և բժշկելու ժամանակը, քանդելու ժամանակը և շինելու ժամանակը, լալու ժամանակը և ծիծաղելու ժամանակը,
ողբալու ժամանակը և պարելու ժամանակը, քարեր կտրելու ժամանակը և քարերը հավաքելու ժամանակը, գրկելու ժամանակը և գրկից հեռանալու ժամանակը, փնտրելու ժամանակը և կորցնելու ժամանակը, պահելու ժամանակը և դուրս նետելու ժամանակը, պատռելու ժամանակը և կարկատելու ժամանակը, լռելու ժամանակը և խոսելու ժամանակը, սիրելու ժամանակը և ատելու ժամանակը, պատերազմի ժամանակը և խաղաղության ժամանակը։ Արդ ինչ օգուտ կա մարդուն իր աշխատանքից, որի համար նա ջանք է թափում։ Ես տեսա այն բոլոր զբաղմունքները, որ Աստված տվել է մարդու որդիներին, որ զբաղվեն։ Նա ամեն ինչ լավ է արել իր ժամանակի համար, մինչև իսկ հավիտենությունը ճանաչելու իղձ տվեց նրանց սրտերին, բայց և այնպես մարդս չի կարող հասկանալ Աստծո արած գործը սկզբից մինչև վերջ։ Ես հասկացա, որ մարդկանց համար չկա ուրիշ լավ բան, քան ուրախ լինել և բարիք գործել իրենց կյանքում, քանի որ ով որ ուտում, խմում և իր աշխատանքի բարիքն է վայելում, Աստծո պարգևն է դա։ Ես իմացա, որ այն ամենը, ինչ Աստված է արել, պիտի մնա հավիտյան, որ ոչինչ չի կարելի ավելացնել դրանց վրա և ոչինչ չի կարելի պակասեցնել դրանցից։ Եվ Աստված այդպես է արել, որ իրենից երկյուղ ունենան։ Ինչ որ եղել է, հիմա էլ կա, և ինչ որ պիտի լիներ, եղել է արդեն, և Աստված կփնտրի հալածվածին։ Ամեն ինչ վերջ է գտնում մահով։ Արեգակի ներքո ես տեսա դարձյալ, որ ուր դատ ու դատաստան կար, ամբարիշտն այնտեղ էր, և ուր արդարություն կար, այնտեղ էր բարեպաշտը։ Եվ սրտիս մեջ ասացի, թե Աստված պիտի դատի արդարին և ամբարիշտին, քանի որ ամեն բանի ժամանակը կա և ժամ ու ժամանակ կա բոլոր գործերի համար։ Եվ սրտիս մեջ մարդու որդիների խոսքերի համար ասացի, որ Աստված պիտի դատի նրանց, որպեսզի ցույց տա, թե իրենք էլ անասուններ են։ Արդարև, նույն դիպվածն է պահված թե մարդու որդիների և թե անասունների համար, նույն պատահարն է լինելու նրանց բոլորի համար։ Ինչպես որ մեկի մահն է, նույնպես և մյուսի մահը, և բոլորի մեջ նույն շունչը կա։ Էլ ինչ հարավելություն ունի մարդն անասունից։ Ոչ մի, քանի որ ամեն ինչ ունայնություն է։ Ամեն բան մի տեղ է գնում։ Ամեն ինչ հողից է եղել և ամեն ինչ հող է դառնում։ Եվ ով գիտե, թե մարդու որդիների հոգին ելնում է վեր, իսկ անասունների շունչը իջնում է ցած հողի մեջ։ Տեսա նաև, որ մարդուս համար չկա ուրիշ ավելի լավ բան, քան ուրախ լինել իր վաստակով, որովհետև դա է նրա բաժինը, քանի որ ով պիտի նրան նորից բերի, որ նա տեսնի, թե ինչ է լինելու իրենից հետո։ Գիրք ժողովող, գլուխ 4. Անարդարություններ ընկերային կյանքում։ Ես դարձա ու տեսա այն բոլոր զրկանքները, որ լինում են արեգակի ներքո, և ահա զրկվածներն արցունքների մեջ են, և ոչ ոք չկար, որ մխիթարեր նրանց, և ուժը նրանց զրկողների ձեռքին էր։ Եվ ես երանի տվի բոլոր նրանց, որ արդեն մահացել են, քան կենդանի մարդկանց, որ ապրում են մինչև այժմ։ Բայց այդ երկուսից էլ ավելի լավ է նա, որ բնավ չի եղել և չի տեսել այն բոլոր չար գործերը, որ կատարվում են արեգակի ներքո։ Ես տեսա նաև, որ ամեն վաստակի և հաջողության համար մարդուս նախանձում է իր մերձավորը։ Սակայն սա ևս ունայնություն է և հոգու տանջանք։ Հիմարը ձեռնածալ նստում և ինքն իրեն է ուտում։ Լավ է հանգիստ վաստակել մի բուռ, քան չարչարանքով ու տանջանքով երկու բուռ։
դարձյալ եւ ես մի ունայնություն էլ տեսա արեգակի ներքո։ Մարդ կա, որ մենակ է եւ ոչ ոք չունի, ոչ որդի եւ ոչ էլ եղբայր, բայց նրա աշխատանքն էլ վերջ չունի եւ աչքն էլ չի կշտանում հարստությամբ։ Նա չի ասում, թե ում համար եմ ջանք թափում եւ ինչու եմ հոգիս զրկում բարիքից։ Սա եւս ունայնություն է եւ դաժան զբաղմունք։ Երկու հոգով ավելի լավ է, քան մենակ, որովհետև ավելի վարձ կա նրանց վաստակի համար, քանի որ եթե մեկն ընկնի, նրա ընկերը կկանգնեցնի նրան, բայց վայ մենակին, որ ընկնի, երբ ուրիշ մեկը չկա, որ բարձրացնի նրան։ Եվ եթե երկուսը միասին քնեն, կտաքացնեն միմյանց, բայց միայնակ մարդն ինչպես պիտի տաքանա։ Եվ եթե մեկի վրա բռնանան, երկուսը դեմ կկանգնեն, չէ որ երեք տակթելն էլ հեշտ չի կտրվում։ Լավ է աղքատ եւ իմաստուն տղան, քան թե ծեր եւ անմիտ թագավորը, որ էլ չի կարող խորհուրդներ ընկալել, որովհետև տղան կարող է կալանա տնից դուրս գալ եւ թագավորել, հակառակ որ իր թագավորության մեջ ծնվել էր աղքատ։ Ես տեսա, որ արեգակի ներքո բոլոր ապրողները գնում են այն տղայի, այն երկրորդի հետ, որ պիտի փոխարինի նրան։ Վերջ չկար ամբողջ ժողովրդին բոլորին, որ եղել էին նրանցից առաջ, բայց հետո եղողներն էլ պիտի չուրախանան նոր թագավորով, բայց դա եւս ունայնություն է եւ հոգու տանջանք։ Զգույշ եղիր քայլիդ համար, երբ Աստծո տուն ես գնում, եւ մոտեցիր լսելու համար, որովհետև քո զոհն ավելի հարգի է, քան ընծաներն անզգամների, որոնք չգիտեն բարիք գործել։ Գիրք ժողովող, գլուխ 5. Անխոհեմ խոստումներ չանել։ Թող քո բերանը չշտապի եւ ոչ էլ սիրտդ հապճեպ խոսք ասի Աստծո առջև, որովհետև Աստված երկնքում է, իսկ դու երկրի վրա, դրա համար էլ թող քո խոսքերը սակավ լինեն։ Երազը հոգսերի շատությունից է առաջ գալիս, իսկ հիմարի ձայնը շատախոսությունից։ Եվ ինչ ուխտ որ արել ես Աստծուն, մի դանդաղիր այն կատարել, քանի որ անզգամները հաճելի չեն նրան։ Որքան որ ուխտ անես, կատարիր, քանի որ լավ է ուխտ չանել, քան թե ուխտ անել եւ չկատարել։ Մի թույլ տուր, որ բերանդ մարմնիդ դրդի մեղքեր գործելու եւ Աստծո առջև մի ասա, թե անգիտությունից էր, որպեսզի խոսքիդ համար Աստված չբարկանա եւ չավերի ձեռքիդ գործերը։ Որովհետև ինչպես երազների արատության, այնպես էլ խոսքերի շատության մեջ եւս ունայնություն կա, եւ դու վախեցիր Աստծուց։ Եթե դու երկրի վրա աղքատի զրկանք տեսնես եւ իրավունքի ու արդարության հափշտակություն, մի զարմացիր այդ բաների վրա, որովհետև բարձր դիրքի մի պաշտոնյա պաշտպանված է մեկ այլ բարձր դիրքի պաշտոնյայի կողմից, իսկ դրանցից էլ ավելի բարձր մի երրորդ պաշտոնյա կա։ Բայց հողի բարիքը բոլորի համար է, եւ բոլորի վրա թագավորն է, որ օգտվում է մշակված հողից։ Եվ դու հավատարիմ եղիր այն ամենին, ինչ ծանր աշխատանքով վերցնում են հողից։ Հարստությունն անօգուտ է։ Արծաթ սիրողը չի կշտանա արծաթից, ոչ էլ հարստություն սիրողը իր եկամուտներից, ուստի դա եւս ունայնություն է։ Արդար բարիքները բազմանալու հետ շատանում են նաև ուտողները, եւ ինչ օգուտ ունի տերն իր ունեցվածքից, եթե ոչ այն, որ իր աչքով է տեսնում իր ունեցվածքն սկզբից։ Քաղցր է աշխատավորի քունը, քիչ ուտինա, թե շատ, բայց կուշտ լինելը չի թողնում, որ հարուստը հանգիստ քնի։ Մի բան էլ տեսա արեգակի ներքո, դա այն հարստությունն է, որ մարդ պահում է իր սև օրվա համար, բայց մի չար դիպվածով կորչում է նրա հարստությունը, որդի է ծնվել նրան, բայց նրա ձեռքին ոչինչ, ոչ մի բան չկա։
Ինչպես որ իր մոր որովայնից նա մերկ է ելել, մերկ էլ ետ կդառնա, ինչպես եկել է, այնպես էլ կգնա, եւ երբ գնա, ոչինչ չի վերցնելու իր վաստակից, որպեսզի տանի իր հետ։ Սա էլ մի ծանր ցավ է, ինչպես որ եկել է, այնպես էլ կգնա, էլ ինչ օգուտ ունի մարդն իր վաստակից, որ ջանք է թափում քամու համար։ Եվ հետո նրա բոլոր օրերը խավար են ու սուգ եւ անցնում են շատ հոգսերի, հիվանդությունների եւ բարկության մեջ։ Ահավասիկ եւ այն լավը, որ ես տեսա, դա ուտելն ու խմելը եւ բարիք տեսնելն է իր ամբողջ վաստակից, որի համար նա ջանք է թափել արեգակի ներքո Աստծու կողմից նրան տրված իր կյանքի բոլոր օրերին, որովհետեւ դա է նրա բաժինը։ Աստված ամեն մարդու հարստություն եւ ունեցվածք ու դրանից ուտելու իր բաժինը վերցնելու եւ իր աշխատանքից ուրախ լինելու իշխանություն է տվել։ Դա եւս Աստծու պարգևն է։ Նա իր կյանքի շատ օրերը չի հիշելու, որովհետեւ Աստված նրա սրտի ուրախության համար հաճույք է տվել նրան։ Գիրք ժողովող գլուխ 6 Մի չարիք էլ տեսա արեգակի ներքո, որ շատ հաճախ է պատահում մարդկանց։ Մարդ կա, որին Աստված թե հարստություն եւ թե ունեցվածք ու փառք է տվել, եւ ինչ ցանկանա նրա հոգին, ոչ մի բանի պակաս չի զգում, բայց Աստված դրանցից ուտելու իշխանություն չի տվել նրան, այլ օտար մարդ է վայելում դրանք, եւ սա եւս ունայնություն է եւ ծանր ցավ։ Եթե մի մարդ 100 զավակ էլ ծնի եւ բազում տարիներ էլ ապրի, եւ կամ էլ առավել շատանան նրա տարիների օրերը, բայց եթե նրա հոգին չի կշտացել բարիքներից եւ մի գերեզման իսկ չի գտնվել նրա համար, ապա ես կասեմ, որ վիժածն ավելի լավ է նրանից, որովհետեւ վիժածն ունայնությամբ գալիս եւ գնում է խավարով եւ խավարում էլ ծածկվում է նրա անունը, որովհետեւ նա ոչ արև տեսավ եւ ոչ էլ իմացավ, թե ինչ է հանգիստը իր կամ մեկ ուրիշի համար։ Իսկ եթե մեկ ուրիշն էլ ապրել է 1000 տարի, բայց ոչ մի բարիք չի վայելել, միթե բոլորի նման նա էլ նույն տեղը չի գնալու։ Մարդու բոլոր աշխատանքներն իր բերանի համար են, բայց նրա հոգին չի հագենում։ Ինչ առավելություն ունի իմաստունը հիմարից, քանի որ տնանքը գիտե ընթանալ իր կյանքի առջևից։ Լավ է աչքով տեսնել, քան հոգով ցանկալ, սակայն սա եւս ունայնություն է եւ հոգու տանջանք։ Ինչ որ գոյություն ունի, կանխավ սահմանված է եղել, եւ սկզբից արդեն հայտնի է, թե ինչ է մարդը, եւ որ երբեք նա չի կարող չափվել իրենց հզորի հետ, որովհետև շատ բաներ կան, որ բազմապատկում են ունայնությունը։ Գիրք ժողովող գլուխ 7 Իմաստուն խորհուրդներ։ Ինչ է մարդու առավելությունը, եւ ով գիտե թե ինչն է լավ նրա ունայն կյանքի սակավաթիվ օրերին, որ անցնում են ստվերի նման, որովհետև ով պիտի պատմի մարդուն, թե ինչ է լինելու նրանից հետո արեգակի ներքո։ Բարի անունը լավ է հոտավետ յուղից, եւ մահվան օրը ծննդյան օրից։ Խնջույքի տուն գնալուց լավ է սգո տուն գնալը, որովհետև դա է ամեն մարդու վախճանը, եւ դա կենդանի մարդու սրտին բարություն է տալիս։ Տխրությունը լավ է ծիծաղից, որովհետև դեմքի վշտալի տեսքից զվարթանում է սիրտը։ Իմաստունի սիրտը սգո տանն է, իսկ հիմարի սիրտը ուրախության տանը։ Ավելի լավ է մարդ լսի իմաստունի հանդիմանությունը, քան թե հիմարի երգը։ Արդարև, հիմարի ծիծաղը նման է կաթսայի տաք կրակի մեջ ճարճատող փշերի ձայնի, բայց սա ևս ունայնություն է։ Զրպարտությունը խռովում է իմաստունին եւ կործանում նրա ազնիվ սիրտը։ Գործի վախճանը լավ է նրա սկզբից, համբերատար հոգին
գրոսամիտ հոգուց։ Միշտ ապիր հոգուտ մեջ բարկանալ, որովհետև բարկությունը հանգչում է հիմարների ծոցում։ Մի ասա, թե ինչ կատարվեց, թե ինչու առաջվա օրերն այս օրերից լավ էին, որովհետև իմաստությամբ չէ, որ հարցնում ես այդ մասին։ Իմաստությունը ժառանգության պես լավ բան է և առավելություն արեգակը տեսնողների համար։ Արեգակի հովանու ներքո իմաստությունը նման է արծաթի հովանու ներքո լինելուն, բայց գիտության օգուտն այն է, որ նա ապրեցնում է իմաստություն ստացողին։ Նայիր Աստծո գործերին, ով կարող է ուղղել այն, ինչ խախտել է Աստված։ Քո լավ օրը բարիքների մեջ ապրիր, բայց հիշիր, որ վատ օր էլ կա։ Եվ տես, որ Աստված դրանք միայհյուսեց իրար, որպեսզի մարդ այսուհետև խոսելու բան չունենա։ Ես իմ ունայնության օրերին տեսա ամեն ինչ։ Արդար կա, որ իր արդարության մեջ կորչում է, ամբարիշտ էլ կա, որ ապրում է իր չարությամբ։ Չափազանց արդար մի լինիր, և ոչ էլ շատ ճարտար, որ չլինի թե սխալվես։ Շատ ամբարիշտ մի լինիր, և մի լինիր խստաբարո, որ չլինի թե տարաժան ներնես։ Լավ է, որ մեկը բռնես, և մյուսից էլ ձեռքդ չքաշես, որովհետև ով երկնչում է Աստծուց, նա կազատվի ամեն բանից։ Իմաստությունն ավելի շատ է օգնում իմաստունին, քան քաղաքում գտնվող 10 իշխան։ Երկրի վրա չկա արդար մի մարդ, որ բարի գործ անի և չմեղանչի, բայց դու ամբարիշտների ասած ամեն խոսք սրտիդ շատ մոտ մի ընդունիր, որ ծառայիդ անեծքը չլսես, երբ նա քեզ անիծի։ Ծառան շատ անգամ քեզ կարող է վատություն անել և շատ անգամ սրտիդ տանջանք պատճառել, սակայն դու էլ ուրիշներին չանիծես։ Այս ամենը փորձեցի իմաստությամբ և ասացի. ահա իմաստուն դարձա, բայց իմաստությունը հեռու էր ինձնից։ Եվ ով կարող է իմանալ նրա խորության չափը։ Ես սրտով շրջեցի ամեն տեղ, որ իմանամ, քննեմ և որոնեմ իմաստությունն ու հանճարը, հասկանամ ամբարիշտների ուրախությունը, նրանց խռովքներն ու հուզմունքները։ Եվ ես գտա ու պիտի ասեմ, որ մահից ավելի դառն է այն կինը, որի սրտում որոգայթ ու թակարդ կա, իսկ ձեռքերի մեջ կապանքներ։ Ով հաճելի է Աստծո առջև, նա պիտի ազատվի այդ կնոջից, իսկ ով մեղավոր է, պիտի նրանից բռնված լինի։ Ահա այս բոլորը գտա, ասում է ժողովողը, մեկ առ մեկ հաշվելով գտնելու համար խորհուրդները։ Հոգիս փնտրեց, բայց չգտա։ Հազարի մեջ մի տղամարդ գտա, բայց կին ամենևին չգտա։ Բայց ահա գտա այն, որ Աստված մարդուն ուղղամիտ է ստեղծել, բայց մարդիկ չար խորհուրդներ փնտրեցին։ Ով է ճանաչում իմաստուններին և ով կարող է այս հարցերի մեկնությունը տալ։ Գիրք Ժողովող, գլուխ 8։ Մարդու իմաստությունը լույս է տալիս նրա երեսին, բայց անամոթի երեսը ատելի է լինում։ Իմաստուն բան է հնազանդվել թագավորին։ Թագավորի բերանից ելած խոսքից զգույշ եղիր և միշտ ապիր երդման խոսք ասել Աստծուն։ Միշտ ապիր հեռանալ նրա աչքից և ոչ էլ մնա չար գործի մեջ, որովհետև նա ինչ-որ կամենա կարող է անել։ Որպես թագավոր նա խոսում է իշխանությամբ և ով կարող է նրան ասել, թե ինչ արեցիր։ Այն մարդը, որ պատվիրան է պահում, չարիքի չի հանդիպի։ Իմաստուն սիրտը գիտե պատվիրանը կատարելու ժամանակն ու եղանակը։ Ամեն բանի ժամանակը կա և կա ճիշտ կատարելու ժամանակը, բայց շատ բան էլ կա, որ մարդ չգիտե, որովհետև չգիտե, թե ինչ է լինելու, և ինչ էլ որ լինի, ով պիտի պատմի նրան։ Մարդս չի կարող իշխել իր հոգուն, և ոչ էլ իր հոգուն արգելք հանդիսանալ, և ոչ էլ նա իշխանություն ունի իր մահվան օրվա հանդեպ,
ոչ կարող է խույս տալ հոգևարքի պայքարից, և ոչ էլ ամբարշտությունը կարող է փրկել ամբարշտին։ Ամբարիշտը և արդարը։ Ես տեսա այս բոլորը և սրտով քննեցի այն բոլոր գործերը, որ կատարվել են Արեգակի ներքո, և այն, որ մարդն իշխում է մարդու վրա ու չարչարում է նրան։ Տեսա, որ ամբարիշտներին թաղեցին գերեզմանների մեջ, գնացին նրանք սուրբ տեղից և նրանց համար սուգ արեցին քաղաքում, սակայն սա ևս ունայնություն է։ Չարի դատաստանն անմիջապես չի կատարվում, այդ պատճառով էլ մարդկանց որդիների սրտերը համարձակվում են չարիք գործել։ Մեղավորը չարիք է գործում, լինի այժմ, ավելի առաջ, թե հետո։ Իսկ ես գիտեմ, որ բարիքը հասնում է միայն նրանց, ովքեր երկյուղ են կրում Աստծուց և երկնչում են նրա առջև։ Բայց ամբարշտի համար բարություն պիտի չլինի, նա իր օրերը պիտի չերկարացնի, այլ դրանք պիտի լինեն ստվերի նման, քանի որ նա երկյուղ է կրում Աստծու ներկայությունից։ Մի ունայնություն էլ կա երկրի վրա։ Արդարներ կան, որոնց հետ պատահում են գործեր, որ արժանի են ամբարիշտներին, և ամբարիշտներ կան, որոնց հետ պատահում է այն, ինչ արժանի է արդարների գործերին։ Եվ ես ասացի, սակայն դա ևս ունայնություն է։ Եվ ես գովեցի ուրախությունը, որովհետև Արեգակի ներքո մարդու համար ուտելուց, խմելուց և ուրախ լինելուց բացի ուրիշ ավելի լավ բան չկա, քանի որ նրա ողջ կյանքում, որ Աստված է տվել նրան Արեգակի ներքո, դա է մնալու միայն նրա վաստակից։ Մի անգամ, որ ես սիրտս տվի ճանաչելու իմաստությունը և տեսնելու այն զբաղմունքները, որ կատարվում են երկրի վրա, որովհետև մարդ կա, որ աչքին գիշեր թե ցերեկ քուն չի գալիս։ Աստծու բոլոր գործերից ես հասկացա, որ մարդ չի կարող գտնել այն գործը, որ կատարվել է Արեգակի ներքո, որքան էլ մարդ աշխատի որոնել այն, չի գտնելու, և մինչև իսկ իմաստունն էլ ինչքան էլ ասի, թե գիտե, դարձյալ չի կարող գտնել։ Գիրք Ժողովող, գլուխ 9։ Արդ այս բոլորը ես գրեցի սրտիս մեջ, սիրտս էլ քննեց այս բոլորը, թե արդարներն ու իմաստունները և թե նրանց գործերը Աստծու ձեռքին են, քանզի մարդ ծերն ու ատելությունն էլ չգիտե։ Ամեն ինչ մարդու առջև է և ունայնություն կա ամեն ինչի մեջ։ Նույն դիպվածն է վերապահված արդարի և ամբարշտի, բարու և չարի, մաքուրի և անմաքուրի, զոհ մատուցողի և չմատուցողի, ինչպես բարեգործի, այնպես էլ մեղսագործի, ինչպես երդում տվողի, այնպես էլ երդումից վախեցողի համար։ Բայց Արեգակի տակ եղած բոլոր բաների մեջ ամենից վատթարը սա է, որ նույն դիպվածն է վիճակված բոլորին։ Արդարև մարդկանց որդիների սրտերը լի են չարությամբ և իրենց կենդանության ժամանակ հոգս կա նրանց սրտերում, բայց հետո իրենք էլ պիտի մեռնեն։ Նրանցից ով կարող է հավասարվել ողջերին։ Մարդ հույս է տածում, թե կենդանի շունը լավ է, քան սատկած առյուծը։ Նրանք, որ կենդանի են, գիտեն, թե իրենք մեռնելու են, իսկ մեռածները ոչինչ չգիտեն, և այլևս վարձ չկա նրանց համար, որովհետև մոռացվել է նրանց հիշատակը։ Եվ կորել է ահա թե նրանց սերն ու թշնամանքը և թե նախանձը, և նրանք հավիտյան բաժին էլ չունեն այն բոլորի մեջ, ինչ ստեղծված է Արեգակի ներքո։ Արի ուրախությամբ կեր քո հացը և զվարթ սրտով խմիր քո գինին, քանզի Աստված արդեն իսկ հավանել է քո արած գործերը։ Թող հագուստներդ միշտ սպիտակ լինեն և օծման յուղը չպակասի քո գլխից։ Կյանքդ վայելիր քո կնոջ հետ, որին սիրեցիր քո ունայն կյանքի այն բոլոր օրերին, որոնք Արեգակի ներքո տրված են քեզ մինչև քո օրերի վախճանը,
որովհետև դա է քո բաժինը քո կյանքի և քո վաստակի մեջ, որ ձեռք ես բերել արեգակի ներքո։ Այն ամենը, ինչ քո ձեռքից կգա անելու, արա քո կարողության չափով, որովհետև գերեզմանի մեջ, ուր պիտի գնաս, ոչ գործ կա, ոչ խորհուրդ, ոչ գիտություն և ոչ էլ իմաստություն։ Դարձյալ տեսա արեգակի ներքո, որ ասպարեզը վազողներինը չէ, ոչ էլ պատերազմը քաջերինը, ոչ էլ հացը իմաստուններինը, ոչ էլ հարստությունը հանճարներինը և ոչ էլ շնորհը գիտուններինը, որովհետև կգա ժամանակ, երբ բոլորին էլ կպատահի նույն դիպվածը։ Բայց մարդն իր ժամանակն անգամ չգիտե, և ինչպես ձկները, որ որսվում են նենգ ցանցերից, և թռչունները, որ բռնվում են ծուղակների մեջ, այնպես էլ մարդկանց որդիներն են ընկնում չար ժամանակի որոգայթների մեջ, որ հանկարծակի բռնում են նրանց։ Մտածումներ իմաստության և հիմարության մասին։ Այս մի իմաստությունն էլ տեսա արեգակի ներքո, որ մեծ է թվում ինձ։ Փոքրիկ մի քաղաք կար, և նրա մեջ սակավաթիվ մարդիկ։ Մեծազոր մի թագավոր հարձակվեց դրա վրա, պաշարեց այն և մեծամեծ պատնեշներ շինեց նրա դեմ։ Իսկ այնտեղ աղքատ և իմաստուն մի մարդ կար, և նա իր իմաստությամբ փրկեց քաղաքը, բայց հետո ոչ ոք չհիշեց այդ տնանկ մարդուն։ Եվ ես ասացի. իմաստությունը լավ է ուժից, մինչև իսկ եթե աղքատի իմաստությունը արհամարված լինի և չուզենան լսել նրա խոսքերը։ Իմաստունների մեղմ խոսքերն ավելի լավ են լսվում, քան անզգամ իշխանների աղաղակը։ Իմաստությունը լավ է պատերազմի գործիքներից, բայց մեկ մեղավորը շատ զորություններ կարող է կորստյան մատնել։ Գիրք ժողովող, գլուխ 10։ Սատկած ճանճերը ապականում են անուշ յուղերը։ Սակավ ինչ իմաստությունն ավելի հարգի է, քան մեծ ու անմիտ փառքը։ Իմաստունի սիրտը իր աջ կողմն է, հիմարի սիրտը իր ձախ կողմը։ Երբ հիմարը ճանապարհ գնա, պիտի երևա, որ խելքը պակաս է, և ինչի մասին էլ նա մտածի, ամբողջն անմտություն է։ Եթե իշխանի զայրույթը բռնկվի քո դեմ, դու մի լքիր քո տեղը, քաղցր աղաչանքը կարող է կանխել մեծ մեղքերը։ Մի չարիք էլ տեսա արեգակի ներքո, որ ակամա լինում է իշխանի պատճառով։ Հիմարին բարձր դիրք է տրվում, իսկ հարուստներին ցածր տեղ են նստեցնում։ Ես ծառաներ եմ տեսել, որ ձի հեծած են շրջել, և իշխաններ, որոնք երկրի վրա քայլել են ծառաների նման։ Հոր փորողն ինքը կընկնի հորի մեջ, ցանկապատ քանդողին կխայթի օձը, քար հանողին քարը վնաս կտա, փայտ ճեղքողին փայտից վտանգ կգա։ Եթե կացինը բթանը և մարդը չսրի նրա բերանը, ապա պիտի ավելի շատ ուժեր վատնի, մինչդեռ հաջողության մեծ օգուտը իմաստությունն է։ Եթե հմայելիս օձը պիտի խայթի, դա առավելություն չէ հմայողի համար։ Իմաստունի բերանում խոսքերը շնոր են, իսկ հիմարի շրթները կործանում են իրեն։ Նրա խոսքերի սկիզբը հիմարություն է, և նրա խոսքի վախճանը կատարյալ խնդություն։ Հիմարը միայն խոսքերն է շատացնում։ Մարդը չգիտե, թե ինչ է եղել և ոչ էլ իմանալու է, թե ինչ է լինելու, քանի որ նրանից հետո ով կարող է պատմել նրան։ Հիմարի աշխատանքը տանջում է իրեն, ինչպես քաղաքի ճամփան չիմացողին։ Վայ քեզ քաղաք, որ թագավորդ մանուկ է, և իշխաններդ կերուխում են անում մինչև առավոտ։ Երանի քեզ երկիր, որ թագավորդ ազատորդի է, և իշխաններդ էլ ուտում են ժամանակին ուժի համար և չեն ամաչելու։ Ծուլության պատճառով շենքի գերանները կընկնեն ցած, և ձեռքերի պարապությունից տունը կկաթի։ Հացը տալիս են խնդության համար,
Գինին և յուղն ուրախացնում են ապրողներին, բայց արծաթն է լուծում ամեն բան։ Սակայն դու քո մտքում անգամ մի նզովիր թագավորին և քո ննջարանում էլ մի անիծիր մեծավորին, որովհետև երկնքի թռչունները ձայնդ կտանեն և թևավորները կհայտնեն քո խոսքը։ Գիրք ժողովող գլուխ 11 Ինչ է անում իմաստունը։ Հացդ ջրին տուր, թող տանի, շատ օրեր անց պիտի նորից գտնես այն, բաժին տուր 7-ին էլ, 8-ին էլ, որովհետև ինչ իմանաս, թե ինչ չարիք պիտի լինի երկրի վրա։ Երբ ամպերը լցվում են անձրևով, այն թափում են երկրի վրա, բայց երբ ծառն ընկնում է դեպի հարավ կամ դեպի հյուսիս, ուր էլ ընկնի, այնտեղ էլ պիտի մնա։ Քամուն նայողը սերմ չի ցանի, ամպին նայողը հունց չի անի։ Ինչ իմանաս, որն է քամու ճանապարհը, ինչպես որ չգիտես, թե ինչպես են հղի կնոջ արգանդում ոսկորներ գոյանում, այնպես էլ չես կարող իմանալ Աստծու բոլոր գործերը։ Առավոտյան քո սերմը կցանես, բայց երեկոյան էլ ձեռքդ պարապ չթողնես, որովհետև չգիտես, թե որը հաջող կլինի, սա թե նա, կամ գուցե երկուսն էլ լավ լինեն միասին։ Քաղցր է լույսը, և աչքի համար հաճելի է արեգակը տեսնել, որովհետև եթե մարդ բազում տարիներ էլ ապրի և այդ բոլոր տարիներին էլ ուրախ լինի, պիտի հիշի նաև խավարի այն օրերը, որոնք խիստ շատ են լինելու, քանզի այն ամենը, որ հետո է գալու, ունայնություն է։ Խրատ երիտասարդին։ Ուրախացիր երիտասարդ քո երիտասարդությամբ, թող սիրտդ քեզ զվարճացնի քո երիտասարդ օրերին։ Գնա քո սրտի անբիծ ճանապարհով և քո աչքերի տնչանքով, բայց և իմացիր, որ այս բոլորի համար Աստված պիտի քեզ դատաստանի ենթարկի, և քո սրտից հեռու անիր տրտմությունը և չարությունը հանիր քո մարմնից, որովհետև թե երիտասարդությունը և թե հիմարությունը ունայնություն են։ Գիրք ժողովող գլուխ 12 Հիշիր քո արարչին քո երիտասարդության օրերին, քանի դեռ չեն եկել դառնության օրերը, և չեն հասել այն տարիները, որոնց մասին պիտի ասես, կյանքից այլևս հաճույք չեմ զգում։ Քանի դեռ քեզ համար չեն խավարել արեգակն ու լույսը և լուսինն ու աստղերը, քանի դեռ ամպերը չեն վերադարձել անձրևից հետո, որովհետև քեզ համար էլ է գալու այն օրը, երբ քո տան պահապանները պիտի երերան, պիտի կքեն զորավոր այրերը, պիտի պակասեն և դատարկ մնան աղորիքները, պիտի խավարեն անցքերից նայողները, և երբ աղորիքի ձայնը տկարանա, պիտի փակվեն փողոցների դռները, պիտի զարթնես աքլորականչից առաջ, և պիտի նկուն լինեն երգող աղջիկները, պիտի նայեն բարձունքներին և սարսափեն ճանապարհից։ Պիտի ծաղկի նշենին ու մորեխը պիտի բազմանա, կապարը պիտի տարածվի, որովհետև մարդը գնաց իր հավիտենական տունը։ Հրապարակներում պիտի բոլորվեն նրա շուրջը լացուկոծանողները, և մինչ արծաթի լարը կկտրվի և կքանդվի ոսկի մանյակը, մինչ սափորը կփշրվի աղբյուրի ճանապարհին և կկոտրվի ջրհորի անիվը, նրա աճյունը ինչպես որ հող էր, հող պիտի դառնա, և հոգին, որ Աստված էր տվել, պիտի վերստի նրա մոտ գնա։ Ունայնություն ունայնությանց, ասաց ժողովողը, ամեն ինչ ունայն է։ Վերջաբան, և այսպիսով ժողովողը ոչ միայն դարձավ ավելի իմաստուն, այլև նա գիտություն սովորեցրեց ժողովրդին, քանի որ ականջի համար հաճելի է խրատի գեղեցկությունը։ Ժողովողը շատ որոնեց, որ ցանկալի խոսքեր գտնի, գրի ճշմարիտ խոսքերի ուսանելի մի գիրք, իմաստունների խոսքերը նման են եզների խթանի կամ մեծավորի տված մուրհակի վրա խփած կնիքի։
Մի խոսք ևս որդյակիմ, զգուշացիր շատ գրքեր ունենալուց, որովհետև նրանք վերջ չունեն, և շատ կարդալը մարմնի համար հոգնություն է, և ահա լսիր իմ բոլոր խոսքերի վերջաբանը, վախեցիր Աստծուց և պահիր նրա պատվիրանները, ահա այս է մարդն ամբողջովին, որովհետև Աստված պիտի բոլոր արարածների դատաստանն անի նրանց կատարած բոլոր թաքուն գործերի համար,